Այսինքն մենք կռվել կարողացել ենք ու կռվել ենք։ Այսինքն մեր մեջ հարցը այնա, թե ով էր հրամանատարը, ով էր առաջնորդում։ Ես այսօրվա խոսակցության մեջ կարմիր թելով ուզում եմ մենք անցկացնենք այն հանգամանքը, որ մենք կարանք կռվենք ու կարանք հաջողենք ու կարանք հաղթենք։ Ուստեղ ոչ թե մեր տեսակն է վախկոտ, այլ մեր տեսակին պետք է ճիշտ ուղղորդել, կոորդինացնել, կառավարել, ընդ որում հարցը մենակ բանակը չի։ Ընդհանրապես տեսակի ճիշտ ու արդյունավետ սարքելու մասին ենք խոսում, դիցուք ուղղակի ձեր հետ պարզա մենք խոսում ենք բանակի ու կամաց-կամաց երևի արդեն բանակաշինության մասին։